անհրաժեշտություն քարտնել, խոսքի օրինակ, եթե մարդու վրա կա արդյոք որևիցե մոգական գործողություն, եթե վիրտն է դուրս գալիս, դա խոսում է վտանգի մասին, այլ ոչ թե ինքը դու կարող ես լինել քաոսում, հաջողակ է դառնում, իսկ երբ որ գալիս են քեզ մոտ, դու ուժեր ունեն, սովորում են, մարդիկ կարող են դառնալ հաջողակ, այդ դեպքում իհարկե նաստավնիկն էլ ամեն ինչ նաստավնիկի մոտ, ինձ մոտ կարող է լավ լինել։ Տարոն մի էներգիա է, որտեղ մարդիկ երբ դիմում են քեզ, մարդիկ հասկանում են, որ սա մի էներգիա է, որտեղ դու մեծ պրակտիկա ես ձեռք բերում, էներգիաների հետ ճիշտ աշխատելով, հա, քանի որ ունես ուժեր, չգիտես թե ինչպես դու պետք է դա կառավարես։ Ես սովորեցնում եմ դա ինչպես կարող ես դու կառավարել, ինչպես դու կարող ես այս էներգիաների հետ աշխատել եւ տարոն կարող է քեզ դառնալ օգնական։ Շատ ինչ որ հարցերում դու կարող ես որպես նա քեզ օգնական, հա, խորհուրդներ հարցնել այս կամ այն իրավիճակից դուրս գալու համար։ Իսկ ինչ է նշանակում թվահոգեբանություն։ Սկսենք սրանից, թվահոգեբանությունը դա բալանիներն են։ Օրինակ, մարդիկ կարող են ինչ-որ գործողություններ անել, հա, դա կարող է լինել բացասական երևույթի մասին եմ խոսում։ Երբ դու սովորում ես թվահոգեբանություն, թվահոգեբանությունն էլ 1-ից մինչև 9 թվերը, որ աշխատում ենք, համենայն դեպս իմ մոտ խորն է, էլի մեծ փորձով, 22 էլի տարոլոգիայի թվերով եմ ես աշխատել, էլի պրակտիկան 20 տարի, ոչ թե 29, եւ այստեղ երբ նայում ենք մենք 1-ից 9, որը որ ես սովորել եւ ավարտել եմ, բավականին ճանաչված նաստավնիկ եմ ունեցել, հա, հոգևոր ուսուցիչ Ալեքսեյ Կապուստինի մոտ, Կեյտու համակարգում, մեկից սկսած դա արևն է, երկուսը դա լուսինն է, երեքը դա համարում ենք մենք Վեներան, բայց այլտեղ դա այդպես չի համարվում, չորսը դա Ռախուն է, հինգը դա Մերկուրին է, վեցը դա համարում ենք Վեներան, իսկ յոթը դա Կետուն է, ութը դա Սատուրնն է, ինը հասկանում ենք, որ Մարս մոլորակն է, հա։ Այս բոլոր էներգիաները մարդիկ կարողանում են արդեն սովորելուց հետո հասկանալ, թե այս կամ այն մարդիկ ինչու են որոշ գործողություններ անում, հա, ասենք աշխատացնում իրենց թվանշանը բացասական կողմով, իրենց կյանքը քաոս սարքելով եւ այլը։ Մենք կարողանում ենք դա հասկանալ այդ երևույթը եւ կարողանում ենք հետագայում, երբ որ մենք սովորում ենք, տալիս է թվագիտությունը, թվահոգեբանությունը քեզ այն, որ դու կարողանում ես բալանիները թվահոգեբանության, հա, մոլորակների հետ ճիշտ աշխատել, ոչ թե արդեն բացասական էներգիայի վրա, դու նաև կարողանում ես օգնել քո ընտանիքի անդամներին, այն մարդկանց, ովքեր քեզ դիմում են, որպեսզի ծառայես այդ մարդկանց տալով օգուտ, հա, դրական էներգիա, որպեսզի մարդկանց կյանքերը փոխես։ Ինչպես դու կարող ես փոխել, օրինակ, տարո քարտերով, նույն թվագիտությունն է։ Էներգիաները թվահոգեբանության մի քիչ ուրիշ է, որովհետև այստեղ կա համատեղելիություն, նաև դու իմանում ես համատեղելիությունը սիրելիի հետ, արդյոք դուք համատեղելի եք, հա։ Կոնսուլտացիաների ժամանակ շատ դեպքեր ա եղել, որ ես զգուշացրել եմ, ինչ չեն լսել, տուժվել են։ Նաև դու իմանում ես, թե ինչպես աշխատացնես այդ թվերը ի օգուտ քեզ, որպեսզի դու ունենաս հաջողություններ։ Խոսքի օրինակ, դու արդեն մասնագետ ես դարձել,